ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբամայի եւ Սենատում մեծամասնություն կազմող դեմոկրատների միջև Միացյալ Նահանգների պետական պարտքի սահմանափակման հարցում ժամանակավոր լուծում է գտնվել։ Ըստ նախնական տեղեկատվության, առաջիկա 7 ամիսների ընթացքում երկիրը կշարունակի պարտքեր վերցնել, ավելացնելով այս պահին առկա 14 տրիլիոն դոլարը եւս 300 միլիարդով։ Նախագիծը սակայն պետք է հաստատվի նաեւ ներկայացուցիչների պալատում մինչեւ օգոստոսի 2-ը, որտեղ մեծամասնություն են կազմում հանրապետականները։ Սպիտակ տունը եւ կոնգրեսի դեմոկրատ ներկայացուցիչները շարունակում են բանակցությունները հանրապետականների հետ ԱՄՆ-ի 1.4 տասնորդական տրիլիոն դոլարի հասնող բյուջեի ծախսային մասի կրճատման շուրջ։ Եմենում ուրբաթ օրը տասնյակ հազարավոր ցուցարարներ կրկին դուրս են եկել փողոց ընդդեմ և ի պաշտպանություն երկրի նախագահ Ալի Աբդալլահ Սալեհի։ Մայրաքաղաք Սանաայի մի հատվածում հանրահավաք են կազմակերպել Սալեհի ընդդիմախոսները, մեկ այլ թաղամասում նախագահի աջակից ուժերը։ Եմենի նախագահի պաշտոնակատար փոխնախագահ Աբեդ Ռաբու Մանսուր Հադին շաբաթվա սկզբին CNN հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել էր, որ Ալի Աբդալլահ Սալեհի վրա հարձակումից հետո վերջինս այնքան լուրջ վնասվածքներ է ստացել, որ նա Սաուդյան Արաբիայից վերադառնալու ժամկետներն անորոշ են։ ԱՄՆ-ի արտգործնախարար Հիլերի Քլինթոնը դատապարտել է Բելարուսի իշխանությունների կողմից խաղաղ ցուցարարների դեմ ուժի կիրառումը։ Ելույթ ունենալով Լիտվայի մայրաքաղաք Վիլնյուսում, պետք քարտուղարը մասնավորապես ասել է. «Մենք պետք է բարձրաձայնենք և դատապարտենք խաղաղ ցուցարարների դեմ բռնությունները, քաղաքական դրդապատճառներով ընդհացող դատավարությունները և կամ իշխանությունների կողմից քաղաքական կուսակցությունների գրանցումը մերժելը»՝ երևույթներ, որոնք տեղի ունենում Բելարուսում։ Քլինթոնն անդրադարձել է նաև Սիրիայում տեղի ունեցող գործընթացներին, որտեղ ուրբաթ օրը ժողովրդավարություն պահանջող խմբերը հանրահավաքներ են անցկացրել երկրի մի շարք շրջաններում։ ԱՄՆ-ի արտգործնախարարի խոսքերով գնալով ավելի հստակ է դառնում, որ Բաշար ել-Ասադի ժամանակը սպառվում է, ինչի արդյունքում նա երկու ելք է ունենալու՝ կամ թույլ տալ խաղաղ հանրահավաքների անցկացումը Սիրիայում, կամ էլ շարունակել բախումները ավելի ուժեղացող կազմակերպված ժողովրդական ուժի դեմ։ Նախորդ օրը Սիրիայի երկրորդ ամենամեծ քաղաքում Հալեպում առաջին անգամ ցուցարարների խմբեր են դուրս եկել փողոց։ Ցուցաբերաբար թուրք-սիրիական սահմանային հատվածում Սիրիայի անվտանգության ուժերի կողմից իրականացված գործողությունների ընթացքում առնվազն 12 մարդ է զոհվել։ Մարոկկոյում ցամանդական բարեփոխումների փաթեթի շուրջ անցկացվող հանրակրթվեի միջոցով երկրի միապետը փորձում է կանխել հնարավոր հանրահավաքներն իր երկրում։ Փոփոխությունների ընդունման պարագայում պակասեցվելու են թագավորի լիազորությունները երկրի կառավարման համակարգում, ավելի կարևոր դերակատարություն է տրվելու խորհրդարանին և վարչապետին։ Նախատեսվող խորհրդարանական ընտրություններից հետո թագավորը հաղթող կուսակցությունից վարչապետ է ընտրելու։ Այսուհանդերձ Մարոկկոյի 47-ամյա միապետի իշխանությունը շարունակվելու է բանակի և կրոնական հարցերի շուրջ։ Տիեզերական հետազոտությունների գործակալությունը NASA-ն անցած տասնամյակների ընթացքում տիեզերք է ուղարկել շատլ տիպի, այսինքն տիեզերք թռչող ու վերադարձող 5 մագնիշի տիեզերանավեր՝ Challenger, Columbia, Discovery, Endeavour և Atlantis տիեզերանավերը։ Բոլոր այս առաքելությունները իրականացվել են երկրագնդից մինչև 2000 կիլոմետր բարձրության վրա և ուսումնասիրել տիեզերքի այսպես ասած ամենամոտ տարածքները։ Challenger-ը սկսելով 1983 թվականին տիեզերք ուղարկեց 9 տիեզերանավ ու իր առաքելությունը ավարտեց 1986-ին։ Կոլումբիա տիեզերանավի առաքելությունը ավարտվեց 27 թռիչքից հետո, երբ այն 2003-ին կործանվեց երկրագնդի մթնոլորտ մուտք գործելիս։ 84-ին իր առաքելությունը սկսած Discovery-ն վերջին թռիչքը իրականացրեց այս տարվա մարտի 9-ին։ Endeavour-ը հրաժեշտ տվեց տիեզերքին այս տարվա մայիսին։ Հինգ մակնիշներից վերջինը Ատլանտիսը իր վերջին ուղևորությունը կկատարի հուլիսի 8-ին և այսպիսով կազդարարի ԱՄՆ-ի տիեզերական հետազոտությունների առաջին փուլի ավարտը։ Այսօր եկել է մի փոքր դադարտալու պահը, մինչև տիեզերական հետազոտությունների երկրորդ փուլին անցնելը։ Փուլ, որի ժամանակ տիեզերագնացներ կուղարկվեն դեպի արեգակնային համակարգում մեզնից շատ ավելի հեռու գտնվող աստերոիդներ, այսինքն շատ փոքր չափսերի մոլորակներ։ Նախնական հաշվարկներով առաջին նմանայցը տեղի կունենա 2025-ին։ Դրանից 5 տարի անց մարդը ոտք կդնի երկրագնդին ամենանման ու ամենամոտ մոլորակի՝ Մարսի վրա։ Առաջին փուլից հետո այս դաթարը չի կարելի անվանել լիակատար հանգիստ։ Այս ընթացքում կմշակվեն նոր տեխնոլոգիաներ, ինչպես օրինակ տիեզերանավի հրթիռային հրիչ նոր մեթոդներ։ Մինչ նոր փուլը պատրաստվելու են տիեզերագնացների նոր վահանային զգեստներ, որոնք կպաշտպանեն մարդուն երկրագնդի մթնոլորտի պաշտպանիչ շերտից դուրս մեծ ճառագայթումից։ Մինչև այդ փուլը տիեզերագնացը պիտի ունենա երկրագնդից հեռու ջուր ստեղծելու տեխնոլոգիաներ, մոլորակների և աստերոիդների վրա բնակավայրեր կառուցելու հնարավորություն և նույնիսկ հրթիռի համար այդ մոլորակի վրա որևէ նյութից վառելիք ստանալու կարողություն։
Իսկ մինչ այդ եկեք սպասենք շատ լիամենավերջին թռիչքին, որի անձնակազմի անդամներ Rex Wellheimer, Chris Ferguson, Doug Harlin և Sandra Magnus-ը կդառնան 30-ամյա առաքելության վերջին աստղագնացները, և հուսանք, որ թռիչքը բարությամբ կավարտի 10-ամյակներ տևած առաքելությունը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։ Եվրոպայի պարտիայի ճգնաժամը գնալով սասկանում է Բրիտանիայում ուսուցիչների և պետական ծառայողների արհմյութենական կազմակերպությունները գործադուլեր են կազմակերպել, ցուցարարները հատկապես բողոքել են հանգստյան կոչվելու տարիքը բարձրացնելու դեմ։ It's not fair. We can't be working in that. Դա անարդար է, մենք չենք կարող նման դժվար պայմաններում աշխատել մինչև 68 տարեկանը, իմ ծախսերը կկրկնապատկվեն, մինչ դեռ եկամուտը կնվազի։ Մենք դա չենք ընդունի, բանկի տնօրենները խաղում են մեր ապագայի հետ։ Պետական այս որոշումները հնազանդորեն ընդունելու փոխարեն մենք պատրաստ ենք զանգվածային ցույցեր կազմակերպել մեր զայրույթը արտահայտելու համար։ Բրիտանիայում այժմ տեղի ունեցող ցույցերը ամենամեծն են վերջին տարիների համեմատությամբ, իսկ Լոնդոնի կենտրոնում կազմակերպված այս ցույցը միայն մեկն է ամբողջ երկրում տեղի ունեցող ավելի քան 80 տարբեր բողոքի ցույցերից։ Ցուցարարներն ասում են, թե ժամանակն է որոշիչ քայլերի դիմելու։ Երկար հերթեր են գոյացել երկրի նավահանգիստերում և օդանավակայաններում, քանի որ ներգաղթի և մաքսատան ծառայողները գործադուլ են հայտարարել։ Բրիտանիայի դպրոցների մոտ 1/3-ը փակվել է, իսկ դատական գործերը հետաձգվել են։ Սակայն Բրիտանիայում տեղի ունեցող ցույցերը մեղմ են Եվրամիության անդամ Հունաստանում տեղի ունեցող ցույցերի համեմատությամբ։ Աթենքում խորհրդարանի հաստատած խնայողությունների ծրագրի շնորհիվ Հունաստանը կստանա 156 միլիարդ դոլարի փրկության փաթեթի հաջորդ վճարումը Եվրամիությունից և Արժույթի միջազգային հիմնադրամից։ Հունաստանի կառավարությունը զգուշացրել է, որ առանց փրկության փաթեթի պետական բյուջեն կսպառվի հուլիսի կեսերին, ինչի հետևանքները շատ ծանր կլինեն թե Հունաստանի և թե համաշխարհային տնտեսության համար։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։